Ինչ ակնկալիք ունեք ԱՄՆ փոխնախագահ Վենսի Հայաստան այցից։ Դե իրանք պիտի որոշեն, քուրո ջան։ Տնանք, որը բարին է, որը լավը լինի, այս ազգը գոնե այս դրությունից դուրս գա։ Հայաստանի համար։ Դուք կոնկրետ ինչ-որ ակնկալիք ունեք, որ այդ այցելությունը ինչ-որ բան կփոխի։ Երևի, անպայման։ Դա Աստված, դա Աստված որ փոխի դեպի բարին լավը։ Վարչապետը նստի մեր ուզած Ո՞վ է ձեր Ճաշիրի ուզած Սամոն, վարչապետը։ Ճաշիրի Սամոն, այնի որ գա կարգավորի, էլ չեն ամեկ իրանց։ Ուղղակի աչքը տեսած կոշտ միլիարդեր տղա է։ Խոսքացել է, որ ամեն ինչը լավ լինի։ Ինչ իմանամ, ինչ կլինի, այ բալաջան։ Ինչ-որ ակնկալիք ունեք, որ այցից հետո ինչ-որ բան Անպայման։ Ինձ թվում է ինչ որ մի բան կփոխվի։ Ինչ է օրինակ։ Դե ինչ ասեմ, ինչը փոխվի։ Ոնց որ են մյուս երկրների հետ ինքը համերաշխություն ա կնքում, խաղաղություն, միգուցե մերն էլ լավ կլինի։ Շատ վատ ակնկալիքներ։ Ամերիկան երբ որ միտեղ գնում է, հաստատ շատ վատ ա լինում տվյալ երկրի համար։ Նենց որ լավ կանեն, իրանցից ոչ մեկ չգան Հայաստան։ Մենք ավելի լավ կապրենք առանց իրանց։ Չեմ կարող պատասխանել։ Ոչ մի լավ բան։ Ոչ մի ակնկալիք էլ չունեմ։ Դե ինչ ակնկալիք պետք է ունենամ Վենսի այցելությունից։ Օրակարգին ծանոթ չեմ, մի խոսքով որևէ ակնկալիք չունեմ իրանից։ Լավ ակնկալիք ունեմ։ Սպասում եմ, որ լավ կլինի, հարցերը լավ կլուծի, գերիները հարցերը կլուծի։ Համենայն դեպս լավ բան ունեմ, տրամադրություն ունեմ։ Հավատացեք ոչ մի։ Լավ կլինի երևի, չգիտեմ։